Հունվար 21. Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ սրտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն։ Բոլորիդ մաղթում եմ ուրախ Հունվարի 21 և տարվա երրորդ շաբաթ։ Այս շաբաթում մենք աշխատում ենք անգիր անել Հռոմեացիներին ուղված Պողոս Առաքյալի նամակի 8-րդ գլխի 28-րդ համարը։ Ես կկարդամ առաջին անգամ, երկրորդ անգամ ինքն էդ կկարդակ և ես կլրեմ, և երրորդ անգամ կկարդանք միասին այսպիսով մտապահելով այս համարը մեկ անգամ ևս։ Սկսենք։ Գիտենք նաև, որ Աստծուն սիրողների համար ամեն ինչ բարուն է գործակից լինում, նրանց համար, ովքեր կանչված են ըստ նրա նպատակի։ Այժմ ինքն է հետ կարդացեք։ Եվ հիմա միասին կարդանք Հռոմեացիներին 8:28. Գիտենք նաև, որ Աստծուն սիրողների համար ամեն ինչ բարուն է գործակից լինում, նրանց համար, ովքեր կանչված են ըստ նրա նպատակի։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին կտակարանից, ծննդոց 41:1-ից 42:38, Սաղմոս 10:12-18, Առակած 4:7-9, և նոր կտակարանից ընթերցում ենք Մաթեոսի ավետարան 14-րդ գլուխ 1-21 համարներ։ Մաղթում եմ ձեզ ուրախ և օրհնյալ օր, մինչ հաջորդ հանդիպում։